Բարոյս սար գերի գործընկերներ, մինչ գործակարգավորական անցնել եմ երկու բառ կուզեի խոսել վերջի երկու օրվա ընթացքում համացանցում այդքան մեծ աղմուկանաց իրադարձությունը, ու կարծում ես չէի պատկերացնում, որ այդքան մեծ իրադարձություն է լինելու անկեղծ։ Իհարկե ուրախալի է, որ մեր Երևան բնակները և ոչ միայն Երևանա բնակները, այլ նաև մարզերից բոլորը Երևանի նկատմամբ տենց մեծ պատասխանատվությամբ են վերաբերվում և Երևան համայնքում տեղի ունեցող իրադարձություններին իրենց վերաբերմունքն են ցուցաբերում։ Կարծում եմ դա շատ լավ է և գովելի է և համոզմունք ունեմ և վստահ եմ, որ այդ նույն ջանասիրությամբ մենք համատեղ քաղաքացիների հետ մեկս մյուսին նկատողություն ենք անելու փողոցում, ասելու ենք խեք աղբը թափում, խեք մեր կանգառասրահները փչացնում և համատեղ փորձելու ենք Երևանում ծառացած բոլոր խնդիրները լուծել։ Շատ ուրախ եմ այդ փաստի արդիվ։ Մի քանի բան կուզեի նշել, որ ներկայացնել, միգուցե իմ ընկալումները մի փոքր սխալ էին, բայց այնուամենայնիվ կուզեի մանրամասնել, որ Երևանի աշտարակում հնչում է Էրեբունի Երևան, Երևանի հիմնը, որը Էդգար Հովանիսյանի գրված երաժշտությամբ է և Պարուս Սևակի բառերով, և յուրաքանչյուր ժամը 1:03 վարկյան այդ ղողանջներն են հնչում, և վարչական շրջաններում այդ տեղադրվել է համակարգ, որտեղ որ այդ նույն ղողանջները ժամը 1 հնչում են։ Ես կարծում եմ, որ քաղաքին դա մի լավ կոլորիտ է և հետաքրքիր է, որ կա այդպիսի բան, ժամանակը ցույց կտա։ Ինչ վերաբերում է նրան, որ այդ զանգերը խանգարում են տարբեր մարդկանց և սա առավոտյան ժամը 7-ից, տենց հումորները շատ տավն էին, ճիշտ ասած, տենց լավ հումորներ կային, արտնասնում է, մի բան կցանկանայի նշել, որ այդ համակարգը արդեն իմ հայտարարությունից առաջ 25 օր է աշխատում էր, և վստահ եմ իմ հայտարարությունից հետո մարդիկ նույն ձև արտնացել են և իրենց կյանքում այդքան շատ բան չի փոխվել։ Այսինքն այդ համակարգը պարզապես իմ Facebook-յան էջում ես հայտարել էի, որ ունենք ներդրված տենց համակարգ, բայց այդ համակարգը 25 օրից ավել աշխատում էր։ Շնորհակալություն եմ ևս մեկ անգամ ուզում հայտնել, անկեղծ, որ հարցերի Երևան համայնքի այդ խնդիրների նկատմամբ անտարբերություն չկա և բոլորը ջանասիրաբար վստահ եմ, որ ուզում եմ, որ Երևան համայնքում ամեն ինչ լավ լինի։ Նույնիսկ Քիմ Քարթաշյանին էին հարցրել, արդյոք ինչ կարծիք ունեք, բավական հետաքրքիր հումորներ կար։ Երևի